Արի երեկո, առաջին ալիքի եթերով շաբաթը արևմտահարնով ամփոփելու ժամն է, ես Լուսիվանա Ղարաբեդյանն եմ։ Հայաստանի ոչ բարեկամ երկրին հապ երկրներու վաճառած զենքը օգտագործված է Հայաստանի եւ հայ ժողովրդին թեմ։ Այս մասին վարչապետը հայտարարեց Կրեմլինի մեջ տեղի ունեցած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հոբելյանական քաղաքատնաժողովին ընթացքին։ Հապ ղեկավարներու փացան դիպման կազմակերպության մեջ խորհրդի նախագահի պաշտոնը սպաղեցնող վարչապետ Նիկոլ Փաշինյանը նաեւ անդրադարձած է գարյուցին 20-ամյա կորձենությանը շեշտելով, որ անիկա եվրասիական տարածաշրջանի մեջ անվտանգության եւ գայունության ապահովման կարևորագույն կորձոնն է։ Հայաստանի վարչապետը չէ շրջանցած նաև կարուցի կորձենության ընթացքին արձանագրված խնդիրները։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հոբելյանական գագաթաժողովին անդամ 6 երկրների առաջնորդների հանդիպումը տեղի ունեցավ Կրեմլում։ Ղեկավարներն առանձին շփվեցին նաև աշխատանքային նախաճաշի ձևաչափով։ Հայաստանն այս տարի անվտանգության միջազգային կազմակերպությունում նախագահող երկիր է։ Հայաստանի իր նախագահության ժամանակահատվածում ձևակերպած առաջնահերթությունները նախև առաջ ներառում են ՀԱՊԿ-ի արդյունավետության բարձրացումը և կազմակերպության ռազմական բաղադրիչի հետագա զարգացման հարցերը։ Հայաստանի, Բելարուսիո, Ղազախստանի, Ղրղզստանի, Ռուսիո եւ Տաջիկստանի ղեկավարները ժամանած են Մոսկվա։ Հավաքական անվտանգության պայմանագրի ստորագրության 30-ամյակի շրջանակ են ներս։ Կրեմլի մեջ ղեկավարներու թիմավորում են իդ կտեղի ունեցավ լուսանկարվելու ավանդական արարողությունը։ Ռուսու նախագահ Պուտինը մասնակիցները ողջունեց եւ հույս հայտնեց, որ կազմակերպությունը կշարունակե զարգանալ անկախ ներկա փարթի իրավիճակեն։ Կարյուցյան օր քննահատմամբ հետ խորհրդային տարածքին կայունացնող թերակադարում ունի։ За прошедшее десятилетие անցյալ դասնամյակներուն ընթացքին ՀԱՊԿ-ը ամրապնդված է ցերկ բերելով տարածաշրջանային արդյունավետ պաշտպանական գառույցի հեղինակություն, որ գաբահովե եվրասիական տարածքին անվտանգությունն ու գայունությունը։ Հուսալիորեն կպաշտպանե մասնագից երկրներուն ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Ռուսիան գնահատեց ընդլայնել եւ ամրապնդել համագործակցությունը ՀԱՊԿ երկիրներուն հետ։ Պուտինը հայտարարեց, որ փակ ցեվաչապով ՀԱՊԿ-ի կորձընկերները մանրամասն կդեղեկացնե Ուկրաինայում մեջ հադուկ ռազմական գործողության մասին։ ՀԱՊ ղեկավարներուն փաց հանդիպման գազմագերբության մեջ խորհրդի նախագահի պաշտոնը սպաղեցնող վարչապետ Նիկոլ Փաշինյանը նույնպես անդրադարձավ գարյուցի 20-ամյա կորձենության շեշտելով, որ անիգա եվրասիական դարաշրջանին անվտանգությունը եւ գայունությունը ապահովելու կարևորագույն կորձոն մնե։ Հայաստանի վարչապետը չշրշանցեց նաեւ գարյուցի կորձենության ընթացքին արձանագրված խնդիրները, արձականքելով Բելարուսիո նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հայտարարության, թե ՀԱՊԿ անդամ երկրները ներկայիս միջազգային զարգացումներու պայմաններում մեջ ոչ բավարար միասնականություն կթրսևորեն։ Փաշինյանը հիշեցուց, որ դարբեր խնդիրներու շուրջ միասնական դիրքորոշում որդեգելու անհրաժեշտության խնդիրը Հայաստանը բազմիցս բարձրացուցած է։ Իր խոսքով անհրաժեշտ է կատարելակորձել նաև ՀԱՊԿ արագ արձագանքման գործիքակազմը։ Անցյալ տարի նույն այս օրերուն Ադրբեջանի զինված ուժերը ներխուժեցին Հայաստանի ինքնիշխան տարած։ Հայաստանը թիմեց ՀԱՊԿ-ին, որպեսզի կորձի թրվին այն գործիքակազմերը, որոնք նախատեսված են գառույցի 2010 թվականի Տեկդեմպեր 10-ի թրույթներով ճգնաժամային իրավիճակներով արձականքման համար։ Սակայն ցավոք չեն կրնարսել, որ գազմագերբությունը արձականքեց այնպես, ինչպես կգնգալեր Հայաստանի Հանրապետությունը։ Նիկոլ Փաշինյանը գոչ ուղեց համատրելու ՀԱՊԿ երկրներու մոտեցումները միջազգային հարթակներու վրա։ Հայաստանի վարչապետը հայտարարեց, որ հաջող ՀԱՊԿ պետությունները դարբեր ձևով կվեարկեն առանցքային հարցերու շուրջ եւ ադիգա խնդրահարույց է գարույցին համար։ Անշեշտեց, որ այս հարցին թեր պետք է վերաթարնալ։ Հայաստանը երկար ժամանակ բարձրացուցած է խնդիրը, որ գվերապերի ՀԱՊԿ անդամ որոշ երկրներու կողմէ Հայաստանի համար ոչ բարեկամ երկրին զենքի վաճառքին։ Այդ զենքը ի վերջո օգտագործվեցավ Հայաստանի եւ հայ ժողովրդին թեմ։ Անիգան նույնպես խնդիր է։ Անգեղծորեն 44-օրյա պատերազմին եւ անգեյետ ՀԱՊԿ որոշ անդամ երկրներու արձականքները այնքան ալ չեն ուրախացուցած Հայաստանը եւ մեր ժողովուրդը։ Սակայն գցանգանք ընդգծել Ռուսիա եւ անցամ Վլադիմիր Պուտինի հադուկ թերակադարումը Արցախի մեջ ռազմական գործողությունները թատրեցնելու առումով։ Վարչապետը ընդգծեց նաև, որ Հայաստանը կշարունակի հավատարիմ մնալ ընդունված բոլոր երակոմ հայտարարություններու թրույթներուն։ Նիսի ավարտեն իդ լրատվամիջոցներուն համար հայտարարությամբ հանդես եկավ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիզլավ Զասը։ Անդրադառնալով ՀԱՊԿ պատասխանատվության կոդի իրավիճակին, անընդգծեց, որ հագարակ անորոշ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցային որոշակի դրական թափին լարվածությունը ընդհանուր արմամբ կբահբանվի, իսկ հայ-ադրբեջանական սահմանին կարծանակրվին զինված միջաթեպեր։ Անոր խոսքով գայունության ապահովման հարցի մեջ
առանցքային թերակատարում ունին ռուս խաղաղապահները, որոնք կաբահովեն 2020 թվականի նոեմբերի 9-ի Երակոմ հայտարարության թրույցներուն իրականացումը։ Ինչը վերաբերի ՀԱՊԿ արագարձականքման համագարկերու անդադարության, որուն մասին բարձրացանեց նաև Հայաստանի վարչապետը Զասը նշեց, որ գնահատեսվին բարելավումներ։ Այսօր այդ հարցը քննարկված է մասնավորապես հանդիպման երկրորդ հատվածի մեջ։ Ճգնաժամային իրավիճակներու արձականքման գործիքագազմերուն գդարելակորձման մեծ տիվով առաջարկներ ներկայացված են ներառյալ Հայաստանեն։ Համագարկը ընդհանուր առմամբ կորձուն է, սակայն այո, որոշ հարցերը ստիպված եղած ենք կարգավորելու անձամբ միջամտելով։ Այդպես պետք չէ լինի։ Հավաքական անվտանգության պայմանագրի 30 և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն հիմնելու որոշումին 20-ամյակի նարնչությամբ Գարյուցի անդամ երկիրներու ղեկավարները ընդունեցան նաև համատեղ հայտարարություն, որ կանդրադառնա Գարյուցի առաջնահերթություններուն, ինչպես նաև դարաշրջանային և միջազգային անվտանգության արդիական խնդիրներուն։ Մայիս 18-ին Բրյուքսելի մեջ տեղի ունեցավ Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորհրդի 4-րդ նիստը, որ առաջինն է 2021 թվականի մարտի 1-ին համաբարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը ուժի մեջ մտնել են երկ։ Մինչև ՄՈՒՆ միջոցառումը Հայաստանի և Եվրամիության արտաքին քաղաքականության ղեկավարները պատասխանեցին լրակրողներուն հարցումներուն։ Հայաստան-Եվրամիություն հարաբերություններ, Հարավային Կովկասի մեջ տիրող իրավիճակ, Հայաստանի և Ադրբեջանի միջև կարգավորման գործընթաց, Արցախյան հակամարտություն։ Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորհրդի 4-րդ նիստին ընդառաջ քննարկվելիք խնդիրներուն ընդամենը 1 մասը լրակրողներուն ներկայացուց Հայաստանի արդաքին գործոց նախարարը Արարատ Միրզոյանի խոսքով առանցքին նաև հայ ռազմակերիներու և բադանցներու ազատ արձակման ու հայկական մշակութային ժառանգության պահպանության խնդիրները կան։ Հացնող է, որ հագարակ բազմաթիվ մարդահրավերներու Հայաստանն ու Եվրամիությունը դարբեր մագարտակներու վրա գհաջողին ապահովել փանակցությանս և գործակցության շարունակականությունը։ Հայաստանի գլխավոր դիվանագետը պատասխանեց նաև լրակրողներու հարցումներուն վերահաստատելով, որ Ադրբեջանի առաջարկած կետերու մեջ Հայաստանի համար անընդունելի բան չգա, սակայն անոնք չեն հասցեակրել հավանական և ակնկալվող խաղաղության պայմանագրի ամբողջ օրակարգն ու խնդիրներուն ամբողջական շրջանակը։ Եվ այս առումով մեզի համար կարևոր է քննարկել Արցախի իրավունքներու և անվտանգության, ինչպես նաև գարկավիճակի հարցերը։ Մենք կգարձենք, որ կարևոր է ՀՀԳ Մինսկի խումբի համանախագահության շրջանագեն ներս և լիազորության համաձայն շարունակել խաղաղության պայմանագրին շուրջ բանակցությունները։ Մինչ այժմ մենք Ադրբեջանի կողմէ այս կետերուն վերաբերյալ թրական արձագանք լսած չենք, բայց դուք գիտեք, որ չանքեր կգործադրվին այդ բանակցությունները գարելի դարձնելու համար, այնպես որ ես կրնամ միայն ընդգծել մեր տարածաշրջանի մեջ խաղաղություն և գայունություն ունենալու միտված Հայաստանի պատրաստակամությունն ու հանձնարությունը, պայծանոր համար անհրաժեշտ է երկու կողմերում պատրաստակամությունը։ Արդաքին գործոց նախարար Միրզոյանը նաև բարձրապանած է, թե ինչու չէ գայացած Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատման հարցերով մայիս 16-ին և 17-ին նախանշված հանդիպումը։ Հանդիպումը գայացած չէ, սակայն գրնան վստահեցնել, որ մենք կշարունակենք զայն կազմակերպելու շուրջ մեր քննարկումները։ Կան որոշ գործառութային մանրամասնություններ, որոնց շուրջ պետք է համաձայնության քան կողմերը, և հուսով եմ, որ հարաճիգա օրերուն կամ շաբաթներուն հանդիպումը ի վերջո կգայանա։ Գործընկերության խորհրդի նիստեն առաջ Երևանի և Բաքվի հարաբերություններուն անդրադարձած է նաև Եվրամիության արտաքին գործոց և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեֆ Պորելը։ Անգարձիկ հայտնած է, որ կողմերը դակավին հերու են համաձայնության հասնել է, սակայն Բրյուքսելը բարձր կքննադե, եթե Հայաստանն ու Ադրբեջանը գարենան համաձայնագիր կնքել։ Հաջողության բարակայինալ Եվրամիությունը ամեն կարելի աջակցություն է գցուցաբերե, որ այդ համաձայնագիրը իրականություն դառնա։ Նիստին ընդառաջ կայացած է նաև Միրզոյանի և Բորելի առանձնազրույցը։ Հայաստանի արդաքին գործոց նախարարը ներկայացուցած է տարածաշրջանային խաղաղությունն ու կայունությունը, հաստատելու և Արցախյան հակամարտության խաղաղ կարգավորման վերաբերյալ Երևանի դիրքորոշումը։ Միրզոյանը կարևոր համարած է միջազգային հանրության և մասնավորապես Եվրամիության աջակցությունը ՀՀԳ Մինսկի խումբի երանախակահության նպաստելու հակամարտության համաբարփակ և դևական լուծման։ Հայտարարություններ են գարչ հարցու պատասխանեն և առանձնազրույցներ են ետք նախարար Արարատ Միրզոյանի նախակահության Բրյուքսելի մեջ կայացած է Հայաստան-Եվրամիություն գործընկերության խորհրդի 4-րդ նիստը։ Եվրամիության պատվիրակությունը կղեկավարե Եվրոպական միության բարձր ներկայացուցիչ Ջոզեֆ Պորելը։ Գործընկերության խորհուրդը ողջունած է թատական իրավական բարեփոխումներու Հայաստանի ազգային ռազմավարության և պետածության թեմ պայքարի ազգային ռազմավարության իրականացման գործընթացին արձանագրված ցերկբերումները։ Միևնույն ադեն ընդունած է, որ մարդահրավերներ դակավին կան։ Խորհուրդը իգիտություն ընդունած է Եվրամիության հետ այցակրային կարգի ազատականացման շուրջ երկխոսությունը սկսելու Հայաստանի պատրաստակամությունը։ Բրյուքսելը արձանագրած է այդ ցեկրերու թյուրացման համաձայնագրին հաջող իրականացումը և առաջարկած է Երևանի շարունակել չանքերը այդ ուղությամբ։
Արցախի գարքավիճակին հարցը դագավին գմնա չլուծված։ Միացյալ Նահանգներուն թիրքորոշումը վերահաստատած է Հայաստանի մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգներու արտակարգ և լիազոր թեսպան Լին Թրեյսին։ Թեսպանը նշած է, որ Միացյալ Նահանգներուն թիրքորոշումը շատոնց եղած է և կշարունակի մնալ այն, որ հարաբերություններու գարքավորումը պետք է դեղին ունենա առանց նախապայմաններու և այլ հարցերուն նաև առանց արցախյան բանակցություններուն հետ կապելու։ Արցախի գարկավիճակին հարցը դագավին գմնա չլուծված։ Միացյալ Նահանգներուն թիրքորոշումը վերահաստատած է Հայաստանի մեջ Ամերիկայի արտակարգ և լիազոր թեսպանուհի Լին Թրեյսին։ Արմեն Պրեսին տված հարցազրույցի մեջ թեսպանուհին ընդգծած է, որ հագամարդությունը ռազմական լուծում չունի։ Մենք կշարունակենք կարծել, որ դևական լարվածության հիմքի մեջ գտնվող և 2020 թվականի ռազմական գործողություններուն հանգեցուցած խնդիրները պետք է կարգավորվին բանակցություններու միջոցով ու համաբարփակ լուծումով, հիմք ընդունելով տարածքային ամբողջականության ժողովուրդներու ինքնորոշման և ուշ չգիրարելու միջազգայինորեն ճանցված սկզբունքները։ Մենք կխրախուսենք շարունակել խաղաղության բանակցությունները և պատրաստ ենք ներգրավելու երկկողմ ձևաչափով և համախոհ գործընկերներու հետ, ներառյալ որպես ՀՀԿ Մինսկի խումբի համանախագահ։ Գտնել համաբարփակ լուծումներ բոլոր չգարգավորված խնդիրներուն և գարգավորել հարաբերությունները խաղաղության համաբարփակ համաձայնագրի ստորագրմամբ։ Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցելու Հայաստանի և Ադրբեջանի այս չանքերուն ներառյալ ՀՀԿ Մինսկի խումբի համանախագահի գարգավիճակով։ Թեսպանուհին մտահոգիչ համարած է Ադրբեջանի գործողությունները, մասնավորապես վերջին շրջանին արձանագրված վարելանույթի մատակարարման խաթարումներու և շփման գծի հատվածի մեջ ադրբեջանական զորքերու դեղաշարժերու ձիրեն ներս։ Իսկ թե ինչ քայլեր գրնացեր նարգել Միացյալ Նահանգները Արցախի բնիկ ժողովրդին գենսական և հիմնարար իրավունքները պաշտպանելու համար, Թրեյսին հայտնեց։ Ժողովուրդներու ինքնորոշման իրավունքը առանցքային կորձոնմն է, սակայն այս նպատակին հասնելու համար միակ միջազգայինորեն ճանցված սկզբունքը չէ։ Իսկ հակամարտության համաբարփակ կարգավորման շրջանագետներ Միացյալ Նահանգները, որպես ՀՀԿ Մինսկի խումբի համանախագահ, կճանչնա Արցախի բնակչության թերագադարումը իրաբական որոշելու հարցին մեջ։ Միացյալ Նահանգները գսադարե Թուրքիո և Հայաստանի միջև երկխոսության, որ գրնա հանգեցնել այս երկու թրացի բեդությանց հարաբերությանց կարգավորման։ Արդյունքը կարևոր է ինչպես երկու երկրներու աբակային, այնպես էլ Կովկասի մեջ գայունության համար։ Վաշինգտոնի թիրքորոշումը վերահաստատած է թեսպանուհին։ Միացյալ Նահանգներու թիրքորոշումը շատոնց եղած է և կշարունակի մնալ այն, որ հարաբերություններու գարգավորումը պետք է դեղի ունենա առանց նախապայմաններու և առանց այլ հարցերու, նաև առանց Արցախի բանակցություններուն հետ կապելու։ Լին Թրեյսին անդրադարձած է նաև հայ-ամերիկյան հարաբերություններուն։ Մենք հանձնարու ենք օգնելու հայ ժողովրդին կառուցելու այնպես աբակամը, որուն հիմքն է ընդհանուր ժողովրդավարական արժեքներն ու այդ ճանապարհը, որ հայ ժողովուրդն ընդդրեց 2018 թվականին և անգամը ևս վերահաստատեց 2021 թվականին խորհրդարանի ընտրություններուն ընթացքին։ Միացյալ Նահանգները շատ բարձր կգնահատե Հայաստանի հետ ընդհանուր ժողովրդավարական արժեքներու վրա խարսխված գործակցությունը և կշարունակե հայ-ամերիկյան հարաբերությանց հետաքաթրական շարժ նախանշել։ Լին Թրեյսին նշած է, որ Վաշինգտոնը գսադարե Հայաստանի կառավարության չանքերը, որոնք միտված են հայ ժողովրդի ժողովրդավարական հաստատությանց, մարդկային իրավանց և աշխատանքի պաշտպանության անվտանգության, ներառական տնտեսության և իրավունքի քերագայության վերաբերյալ ակնկալիքներու իրագործման։ Հարաճիգային գործարութային հարցերը պիտի լուծվին և պիտի գայանա Հայաստան-Ադրբեջան սահմանազատման հարցերով հանձնաժողովի աշխատանքային հանդիպումը։ Այս մասին տեղեկացուցած է անվտանգության խորհրդի քարտուղարը։ Ինչ կվերաբերի խաղաղության օրագարկին, Գրիգորյանը նշած է, որ Երևանի մոտեցումը եղած է միացնել Հայաստանի և Ադրբեջանի առաջարկություններու փաթեթները և սկսել բանակցությունները։ Ադրբեջանը դագավին չէ ներգայացուցած միջադարածքներու հարցով իրավական հիմքեր, մինչդեռ հայկական կողմը ունի իրավական հիմնավորումներ Ադրբեջանի մեջ գտնվող միջադարածքներու գծով։ Անդրադառնալով այդ հարցին վերաբերող Բաքվի հայտարարությանց, նշեց անվտանգության խորհրդի քարտուղարը։ Մենք ակնկալում ենք, որպեսզի Ադրբեջանը իրավական հիմքեր ներկայացնի այդ իր կողմից ներկայացվող անկլավների հարցում, եթե նրանք այդպիսի հարցեր են բարձրացնում։ Խոսելով Հայաստան-Ադրբեջան սահմանազատման հարցերով հանձնաժողովի հանդիպման մասին, Գրիգորյանը ընդգծեց, որ հուսով է հարաճիգային գործարութային հարցերը գրուցվին և աշխատանքային հանդիպումը տեղի ունենա։ Հանձնաժողովին գազմը պատրաստ է ըստ անոր բացշարժ պահուն աշխատանքային խումբի ղեկավարությունը այդ մասին պիտի հայտարարի։ Ինչպես գիտեք, Սոչի և Բրյուսելի հայտարարություններով Հայաստանի և Ադրբեջանը ձևավորում են երկկողմ աշխատանքային խումբ,
զատման եւ սահմանագծման հարցերով եւ մենք կարող ենք օգնություն խնդրել եւ Մոսկվայից եւ Բրյուսելից այդ գործընթացը անցնել, բայց դա բնականաբար լինելու է երկու աշխատանքային։ Ինչ կվերապերի խաղաղության օրագարկին, Երևանի մոդեսումը եղած է միացնել Հայաստանի եւ Ադրբեջանի առաջարկներում փաթեթները եւ սկսել փանակցությանց։ Արմեն Գրիգորյանի խոսքով Հայաստանը հարցը բարձրացած է Բրյուսելի մեջ։ Հույս ունենք, որ ինչ որ պահի գալու ենք ընդհանուր հայտարարի խաղաղության օրակարգի շուրջ, որտեղ խաղաղության օրակարգը չի կարող միակողմանի լինել։ Խաղաղության օրակարգը պետք է երկկողմ լինի, եւ այդ երկկողմ դրամաբանության մեջ պետք է ներառի այդ երկու առաջարկների փաթեթը, որը պետք է միացնի եւ այդ օրակարգով առաջարկը կշարունակենք աշխատել, որպեսզի կարողանանք հասնել արդյունքի։ Հայաստանը առաջնային կհամարի արցախցիներուն անվտանգությունն ու իրավունքներու պաշտպանությունը, որ մեյալ բիդի փխի Արցախի ղարքավիճակը, ընդգծեց անվտանգության խորհրդի քարտուղարը, նշելով, որ Երևանը այդ օրակարգով բիդի մեկնի փանակցությանց։ Արմեն Գրիգորյանը պատասխանեց նաև գենսանվտանգության վերաբերող հարցումին եւ ասա, որ վարչապետին հրամանակրով կգործե իր համագարկմամբ աշխատանքային խումբը։ Հայաստանում բոլոր լաբորատորիաները աշխատում են միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, այդ լաբորատորիաները գործում են ՀՀ օրենսդրության համաձայն եւ միտված են սպասարկելու միայն Հայաստանի Հանրապետության շահերը։ Բացի այդ, կենսանվտանգության վերաբերող հարցերը մշտապես եղել են Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի գրասենյակների համագործակցության օրակարգում եւ մեր ռուս գործընկերների կողմից բարձրացվող բոլոր հարցերը մշտապես ստացել են սպառիչ պատասխաններ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը, անդրադառնալով ռուսական մամլոմեջ տարածված տեղեկության, ըստ որուն վարչապետ Նիկոլ Փաշինյանը դիմաց է հավաքական անվտանգության պայմանագրի գազմագերպության, Հայաստան ուժեր ուղարկելու համար զանոնք համարեց գեղձ։ Ան շեշտեց, որ վարչապետի մասին գեղձ լուրերու դարապը ընդհանրապես վերջին շրջանին ահակնացած է։ Բնականաբար այդ լուրը եւս գեղձ է։ Ուզում եմ արձանագրել, որ վարչապետ Փաշինյանը Հայաստանի ներքաղաքական բոլոր հարցերում միշտ էլ ապավինել է հայ ժողովրդի կամքին։ Նույնիսկ նոյեմբերի 9-ից հետո ստեղծված լուրջ ճգնաժամի ժամանակ նա ապավինել է միայն ժողովրդի կամքին եւ ճգնաժամի լուծումը տեսել է ներքաղաքական ինստիտուցիոնալ կարողությունների շրջանակում։ Ընտիմության փողոքի ցույցերուն հանկուցալուծումը Գրիգորյանի խոսքով բացառապես կտեսնեն Հայաստանի ներքաղաքական համագարկային միջոցներով։ Անոր կնահատմամբ ընտիմության ցույցերը ունին հանրային աջակցություն։ Ռուսի արտաքին գործոց նախարարության պաշտոնական ներկայացուցչուհի Մարիա Զախարովան անդրադարձած է Սոտկի ոսկի հանքին ուղղությամբ Ադրբեջանի հերթական սատրանքին։ Ան նշած է, որ ըստ Մոսկվայի սահմանային վեճերու կանխման լավագույն դարբերակը հայ-ադրբեջանական սահմանի հնարավորինս շուտ սահմանազատումն է։ Զախարովան անդրադարձած է նաև տարածաշրջանային փոխադրամիջոցներու հաղորդակցության ապաշրջափակման աշխատանքային խումբի կորձնեության։ Մոսկվան հանդես գուկա Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման ու սահմանային անվտանգության հանձնաժողովի շուտապույտ ստեղծման օգտին։ Ռուսական կողմը գսուցափեր է խորհրդատվական աջակցություն։ Այդ մասին լուրերուն հարցումներ ունի պատասխան ամենշաբաթյա ջեբազրույցին ընթացքին հայտարարեց Ռուսիո արդաքին գործոց նախարարության պաշտոնական ներկայացուցչուհին։ Մարիա Զախարովան շեշտեց, որ Երևանն ու Բաքուն մոտ են այդ հանձնաժողովի մեջ ազգային պատվիրակություններու ձևավորման։ Հանձնաժողովի աշխատանքը սկսել է յետ կանհրաժեշտ է քայլեր ձեռնարկել սահմանային գայունությունը եւ անվտանգությունը բարձրացնելու ուղղությամբ։ Այդ հարցերը Ռուսիա, Հայաստանի եւ Ադրբեջանի արդաքին գործոց նախարարները քննարկած են Դուշանբեի մեջ կայացած հանդիպման ընթացքում։ Ռուսական կողմը հույս ունի, որ մոտ ժամանակներս կարելի գլխակորձարկել հանձնաժողովի աշխատանքը, որ արդեն ձևավորած է իր փորձագիտական խումբը։ Անոր խոսքով ռուսական կողմը մեծ փորձ ունի հետ խորհրդային տարածքի մեջ սահմանակցման ու սահմանային դարբեր խնդիրներու ղարկավորման հարցի մեջ եւ գտնա արդյունավետ աջակցություն ցուցաբերել։ Ադրբեջանական կողմը կշարունակի խախտել հրաթաթարի գարկը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին վրա։ Մայիսի 7-ին ադրբեջանական զինուժը դարբեր դրամաչափի հրացկային զինադեսակներ են գրագաձե Սոտկի ոսկի հանքավայրին ուղությամբ, որուն հետևանքովալ աշխատագիտներեն մեկը հրազենային վիրավորում ստացած է։ Զախարովան նշեց, որ հանձնաժողովի աշխատանքը գոքնե գանխելու սահմանային նման միջաթեբերը։ Համոզված ենք, որ բոլոր սահմանային միջաթեբերը գանխելու համար կբահանջի
կանշվի հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման ու սահմանակցման աշխատանքներ ու շուտապույտ գործարգում։ Անոր շրջանագեններ սկարելի գլա ձևավորել վստահության բարձրացման գործիքագազմեր։ Ներալյալ հաղորդակցության խումբեր ու ստեղծում սահմանամերձ շրջաններում մեջգայուն իրավիճակ ապահովելու համար։ Ինչ կվերապերի դարաձաշրջանային տնտեսական գաբերու և հաղորդակցության ապաշրջապակման հարցով Հայաստանի, Ռուսիա և Ադրբեջանի փոխվարչաբետներուն համանախակահությամբ աշխատանքային երագոմ խումբի կորձունեության Զախարով անշեշտեց, որ ռուսական կողմը բարձր կքնահանդե այդ ձևաչափի աշխատանքը։ Բաքվի և Երևանի հարաբերությունների ու կարգավորման առանցքային խնդիրներն մեկը դարաձաշրջանին մեջ հաղորդակցությունների ու ապաշրջապակումն է։ Անիգա Թուլգուդա զարգացնելու կորձակցությունը հարավային Կովկասի մեջ։ Երագոմ աշխատանքային խումբի համանախակահները մշտական գաբի մեջ են, որպեսզի լուծումներ մշակեն, որոնք կփավարարեն բոլոր կողմերը։ Անցյալ շաբաթ Երևանի մեջ ռուս համանախակահ փոխվարչապետ Սերգեյ Օվերչուկը Հայաստանի վարչապետին հետ քննարկած է դարաձաշրջանային գաբերի ու ապաշրջապակման հարցը։ Արցախի հայկական գրոնամշակութային հուշարձանները բղձելու դեպքերում վերաբերյալ դիվանագետը նշեց, որ ռուսական դեսագետը այն է, որ պետք է հոգտանել և բահբանել պատմամշակութային հուշագոթողները, ներգրավելով համապատասխան կառույցները, ներառյալ ՅՈՒՆԵՍԿՕ-ն։ Գարմիր Խաչի միջազգային գազմակերպության ներկայացուցիչները տեսակցած են Ադրբեջանի մեջ պահվող հայքերիներուն։ Տեսակցությունները եղած են առանձնազրույցի ձևաչափով։ Յուրաքանչյուրին հնարավորություն դրված է գաբ հաստատելու ընտանիքին հետ և տեղեկանալու ընտանեկան նորությունները։ 2020 թվականի պատերազմի հետևանքով զոհված զինծառայողներուն և քաղաքացիական անձանց թիվը 3825 է։ Անոնց մեջ 1434-ին ինքնությունը բարձված է հադասերընթակրական փորձակնության միջոցով։ Զոհերուն ինքնությունը բարձելու նպատակով պատերազմեն ետք սկսած թադաբժշկական փորձակնության գործընթացը ևս կշարունակվի։ Կան մասունքներ, որոնք բարդ առանձնակի բարդություն ներկայացնող նմուշներ են և դրանց գենետիկական պրոֆիլը բավական դժվար է պարզվում և այդ ուղությամբ մի քանի անգամ փորձակնությունները կրկնվում են։ Կան, որոնք ճանաչվել են և ծնողները չեն հուղարկավորել, կան, որոնք դեռևս չեն պարզվել, այսինքն չեն նույնականացվել գենետիկական փորձակնությամբ։ Թադաբժշկական կիտակորզնական կենտրոնի մեջ կնշեն, որ այս պահուն նոր մասունքներ չունին։ Այստեղ կշարունակեն աշխատել նմուշներու վրա, որոնց մեդագավին լիարժեք սերընթակրական բնութագիր ստացված չէ։ Փորձագետին խոսքով բավական ժամանակ անցած է այն, ինչ դժվարացուցած է սերընթակրական նույնականացման ընթացքը։ Այնքան ենք աշխատելու, որպեսզի մենք հնարավորինս ունենանք մեծ քանակությամբ նույնականացումներ և ոչ մի ոսկրային հյուսվածք չմնա ոչ լիարժեք, այսինքն ոչ պիտանի։ 2021 թվին առողջապահության նախարարության անհետ գորածներու միջազգային հանձնաժողովի հետ կնքված համաձայնագրով 100 նմուշ ուղարկված է Հոլանդա թադասերընթակրական փորձակնության։ Զինվորական քննչական գլխավոր վարչության կարևոր գործոց քննության վարչության Բելին խոսքով վերջերս անհետ գորածներու միջազգային հանձնաժողովի ղեկավարին և քննչական կոմիտեի նախակահին հանդիպման ցերկ բերված է նախնական համաձայնություն առանցնագի բարդություններ ներկայացնող ևս 100 փորձանմուշ Հոլանդայի թակավորություն ուղարկելու և այնտեղ փորձակրություն իրականացնելու վերաբերյալ։ Ուղարկել ենք այն փորձանմուշները, որոնց այստեղ մենք գենետիկորեն ամբողջական լիարժե գենետիկական բնթագիր չենք ստացել։ Պատասխանները ստանալուց հետո մենք ունեցել ենք ինչպես նոր նույնականացումներ, այնպես էլ ունեցել ենք արդեն ինձ նույնականացած նոր մասունքներ, ու մենք իրար հակասող ոչ մի պատասխան չենք ունեցել։ Քննչական կոմիտեի դվյալով այս պահուն անհայտ է 205 անձի գտնվելու վայրը։ Ներառյալ 2020-ի հոկտեմբերին Կովսագանի շրջափակման մեջ հայտնված 62 հոգինոց անձնագազմեն 24-ին ջագադակիրը։ Այս գործով նախաքննությունը օրեր առաջ ավարտած է։ Մեղադրանք առաջադրված է զինված ուժերու բարձրաստիճան սպաներու։ Ունենք տեսանյութեր, որ անձանց գերեվարման փաստը ֆիքսված է, սակայն Ադրբեջանը չի հաստատել 24-ից 15-ի վերաբերյալ ոչ միայն տեսանյութերով, նաև այլ փաստական տվյալներով, որոնք փոխանցվել են և Եվրոպական դատարանին, և միջազգային կառույցներին, և Կարմիր Խաչին, և տարբեր դիվանագիտական խողովակներով և այլ եղանակներով փոխանցվել են տարբեր կառույցներ։ Ադրբեջանը այս պահուն կհաստատի 38 անձի կերևարումը, որոնց հետ դիտեպ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները հերթական անգամ տեսակցած են։ Տեսակցությունները իրենց կատարվել են առանձնազրույցի տեսքով, մասնավոր ծիսի ձևաչափով, և տրվել է յուրաքանչյուրին հնարավորություն կապվել ընտանիքի հետ և տեղեկանալ ընտանեկան նորությունների։
Համադունին նշեց, որ այցելած են նաև Ադրբեջանի մեջ պահվող ժամկետային զինծառայող Էդուարդ Մարդիրոսովին։ Ապրիլ 23-ին զորամասեն Թեբի Մարդագան Հենագետ ճամփուն վրա անոր հետ գաբը գործված էր։ Ասիգա Գարմիր Խաչի պատվիրակներուն երկրորդ այցելությունն էր Մարդիրոսովին։ Թիմադրություն շարժումը այս շաբաթ դարձյալ շարունակեց անհնազանդության ցույցերը։ Ցուցարարները գկոցային մայրաքաղաքի տարբեր փողոցները եւ գիրականացնեին հանրահավաքներ ու երթեր։ Անհնազանդության ցույցերուն ընթացքին ցուցարարներուն եւ ոստիկաններուն միջև պարբերաբար լարվածություն կստեղծվեր։ Թիմադրության շարժման անդամները անհնազանդության գործողությունների իրականացուցին նաեւ Գարեն Դեմիրճյանի անվան Երևանի քետնուղիի գայանարեն ներս, որում բաջորավ շուրջ 30 րոպե կատված հար եղած էր քետնուղիի բնականոն երթևեկությունը։ Ասկային ժողովը մայիս 19-ին հումարերց արդահերտ նիսմը, որուն չմասնակցեցան Հայաստան և բադիվունիմ խմպակցություններում պատկամավորները։ Նիստին ընթացքին առաջարգված էր աբորինի ձագում ունեցող գույքի բնականցման մասին օրենքի մեջ ընդլայնել գործածվող պաշտոնադար անձհասկացությունը։ Այս օրենքին սահմաններ են ներս ասկային ժողովի ընդդիմադիր պատգամավորներն ոմանց նկատմամբ կիրականացվին վարույթներ։ Առանց անուններ նշելու խորհրդարանի արդահերտ նիստին ընթացքին հայտարարեց գլխավոր թադախազի դեղագալ Սրբուհի Գալյանը։ Ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներ են ոմանց նկատմամբ վարույթ կիրականացվի աբորինի ձագում ունեցող գույքի բնականցման մասին։ Օրենքի շրջանագեն ներս առանց անուններ նշելու խորհրդարանի արդահերտ նիստին հայտարարեց գլխավոր թադախազի դեղագալ Սրբուհի Գալյանը։ Վարույթը իրականացնող մարմինը այս պահուն ունի շուրջ 300 չավարդած ուսումնասիրություն, 20 ուսումնասիրությունը ավարտած է, գույքը դրված է գալանքի տակ։ Ավարտած գործերեն 9 ուղարկված է թադարան։ Ներկայացված 9 հայցադիումների մասով խոսքը շուրջ 43 միլիարդ ՀՀ դրամի մասին է։ Այս գումարի մեջ որոշակի դեպքերում ներառված չէ անձանց մասնակցությունը իրավաբանական անձանցում, և գտնում ենք, որ իրավաբանական անձանց մասնակցության արժեքների գնահատումը նաև էապես կմեծացնի այս թիվը, հասցնելով շուրջ 60 միլիարդի։ Խորհրդարանական նիստին դարձյալ չէին մասնակցած Հայաստան և բադիվունիմ խմպակցությանս պատգամավորները։ Քաղաքացիական պայմանագիր խմպակցութեն են Վահագն Ալեքսանյանի բնտմապ, անոնք փողոց դուրս է գածել նույն այս օրենքին դեմ պայքարելու նպատակով։ Բնական է, որ այս մարդիկ պիտի պայքարեն իրենց ունեցվածքի պահպանման համար։ Բնական է նաև, որ դա չպիտի անեն ուղիղ տեքստով, պիտի դա փորձեն քողարկել, օրինակ Արցախի դրոշի հետևում։ Սակայն, օրինակ, պատգամավոր Աննա Մկրտչյանը, որ տենդակին կերպով փողոցներում փորձում էր ոստիկաններին գրկել, կարծում եմ Արցախը փրկելուց առաջ լավ կաներ, իր հորը հորդորեր, որպեսի Քասախը փրկեին։ Քասախ գյուղը, որի բոլոր հողակտորները գրեթե ինչպես պարզվեց, կամ Աննա Մկրտչյանի անունով, կամ եղբոր անունով, կամ ընտանիքի մյուս անդամի անունով։ Վայ Հակոբյանը, իրեն թույլ է տալիս Իշխան Սաղաթելյանի հետ մեկտեղ Հայաստանի Հանրապետության ոստիկանների վրա մուննատ գալ, ասել ձեր վրա մատ թափ կտամ, հայհոյել։ Ես էլ այստեղից ասում եմ, գլուխներդ պատին կտակ, պարոնայք պատգամավորներ, այն որ դուք անձեռնմխելիություն ունեք, դա դեռ չի նշանակում, որ դուք բարոյական սահմաններ էլ չպիտի ունենաք։ Վլադիմիր Վարդանյանն ալ հիշեցուց, որ խորհրդարանի ընդդիմադիր պատգամավորները օրենքը գվիճարգեն սահմանադրական թադարանեն ներս։ Զարմանալիորեն, ոչ թե սուբյեկտն է վիճարկում այս օրենքը դատարանում ու նկատմամբ գործընթացը ծավալել, այլ ազգային ժողովի պատգամավորների 1/5-ը աբստրակտ վերահսկողության կարգով։ Այս բոլոր մեր դարդուցավերի այդ թվում կապված երկրի արտաքին և ներքին վտանգների հետ։ Հենց այդ օրենքներ, որ այդքան կարևոր էր մեր ընդդիմադիր գործընկերների համար, որ տարան սահմանադրական դատարան։ Քննարկվող խնդրոջ շրջանագերներ պատգամավոր Սոնա Ղազարյանը գլխավոր թադախազի դեղեկալեն հետաքրքրվեցավ Պետական Եկամուտներու Կոմիտեի նախկին նախակահ Գագիկ Խաչատրյանի Լոս Անջելոսի մեջ գտնվող առանձնադունը բռնականցելու գործընթացին մասին։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու արտարաթադության կերադեսչության ներկայացուցած հարցին համաձայն առանձնադունը ցերկ բերված է գումարով, որ հայ գործարարներեն մեկը որպես կաշառք դված է Գագիկ Խաչատրյանի ընտանիքին։ Գալյանը հայտնեց, որ դեպքին վերաբերյալ քննարկումները Ամերիկացի գործընկերներուն հետ սկսած են ավելի վաղ, քան Հայաստանի մեջ կազմավորված աբորինի ձագում ունեցող գույքի ուսումնասիրությամբ զբաղող ստորաբաժանումը։
Այսինքն 2019 թվականներից դեռևս քրեական գործի շրջանակներում համապատասխան հարցումներ են ուղարկվել բազմաթիվ երկրներ, այդ թվում նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներ, եւ նահանգների գործընկերները պատրաստակամություն են հայտնել օգնելու Հայաստանի Հանրապետությանը այս հարցում։ Աբորինի ձագում ունեցող գույքի բռնականացման շրջանագեններ սիրականացվող ուսումնասիրության արդյունավետությունը բարձրացնելու համար կառավարությունը փոփոխությանց ու լրացումներու օրինակից մմշակած է։ Առաջարկը վիընտլայնել օրենքի մեջ գործածվող պաշտոնադար անձ հասկացությունը։ Դրանում բացի հանրային պաշտոն զբաղեցնող անձանցից ներառել նաև հանրային ծառայության մասին օրենքի իմաստով հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձանց։ Թադախազությունը անհրաժեշտ կհամարե նաև ավելցնել ուսումնասիրություններն իրականացնելու ժամկետը, երկուքեն դարձնելով 3 տարի։ Երկարաձգումը առաջարկվում է տարածել ինչպես ապագայում նախաձեռնվելիք ուսումնասիրությունների նկատմամբ, այնպես էլ ներկայումս առկա, բայց չավարտված ուսումնասիրությունների նկատմամբ, հիմքում ունենալով այն, որ որոշակի ուսումնասիրություններ իրենց բովանդակության բավականին բարդ են, բազմադրվակ, պարունակում են օրինակ 40 անուն, 50 անուն անշարժ գույքեր, 10-20 իրավաբանական անձինք, փոխկապակցված բազմաթիվ անձինք։ Օրինակի մանրամասն քննարկում են իդ պատգամավորներուն ներգայացվեցավ քրեայագադարողական նոր օրենսգրքի նախագիծը։ Արդիականացված օրենսգրքեն դուրս պիտի մնան բանդային ղարքերու դեսակները։ Բացի գիսափացի, գիսափագի, փագի եւ փուժագանի փոխարեն անվտանգության 3 կոդի պիտի գործե՝ ցած, միջին եւ բարձր վտանգայինության։ Յուրաքանչյուր դատապարտյալի անհատական պլանավորման հիմքում պետք է ընկած լինի նրա ռիսկերի եւ կրիմինոգեն կարիքների գնահատումը։ Ըստ այդմ էլ անձիկ պետք է տարանջատվեն ցածր ռիսկանության, միջին ռիսկանության եւ բարձր ռիսկանության շրջանակներում։ Նոր 3 կոդիներուն կհարմարացվի նաեւ բուժական հիմնարկը։ Ազատազրկյալներեն յուրաքանչյուրին համարալ անհատական ծրագիր կգազմվի։ Խորհրդարանը քննարկված նախագծերը ընդունեցավ առաջին ընթերցմամբ։ Մաքսադուրքերեն ազատման արդոնությունները գավելնան, արդաթրողներուն մնացող միջոցները թարցյալ կմտնեն դտնեսության մեջ։ Արդոնությունը կդրամատրվի ընկերություններուն որոշ պարտավորություններ ստանցնելու դիմաց, ներդրումներ կամ աշխատադեղերի ստեղծում։ Մասնակիցներուն քննահատմամբ կառավարությունը այդ կորզի կազմով գնաբաստե կորձարարական միջավայրի եւ դտնեսության աշխուժացման։ Մաքսադուրքերը ազատման արդոնությունները գավելնան, արդաթրողներուն մնացող միջոցները դարձյալ կմտնեն դնդեսության մեջ։ Կառավարությունը ընթացիկ դարվան հունվարեն-ապրիլ ներդրումային 17 ծրագիրներում մաքսադուրքի ազատման արդոնություն տված է։ Ներմուծվող 84 միլիարդ դրամ սարքերու դիմաց դրամատրված է 10.3 միլիարդ դրամ արդոնություն։ Կնախադեպվի 472 նոր աշխատադեղերու ստեղծում։ Համեմատության համար 2021-ի նույն ժամանակահատվածին մաքսադուրքի ազատման արդոնություն դրված է ներդրումային 8 ծրագրի 47.7 միլիարդ դրամի սարքավորումներու համար 5.5 միլիարդ դրամի չափով, 2020-ին 15 ծրագրի 35.5 միլիարդ դրամի աբրանքներու համար 2 միլիարդ դրամի չափով, եւ 2019-ի առաջին 4 ամսվա մեջ 15 ծրագրի 43.2 միլիարդ դրամի սարքավորում ներմուծելու դիմաց 3.3 միլիարդ դրամ մաքսադուրքի ազատելու համար։ Հիմնականում մշակող արդյունաբերության ոլորտի ընկերություններ են դիմել ու մասնավորապես բետոնի արտադրություն, պահածոների սննդի արդյունաբերության ոլորտում, արևային պանելների արտադրության ոլորտում ունենք նաև թեթև արդյունաբերության մասնավորապես կոշիկի արտադրության ոլորտում ընկերություններ, որոնք գործարագիր են իրականացնում։ Արդոնությունը կդրամատրվի ընկերության որոշ պարտավորություններ ստանցնելու դիմաց, ներդրումներ կամ աշխատադեղերու ստեղծում։ Մասնակիցներուն կնահատմամբ կառավարությունը այս գործիքագազմով կնպաստե գործարարական միջավայրի եւ դնդեսության աշխուժացման։ Նախորդ տարվա համեմատ գրեթե կրկնակի ավելացել են այդ հայտերի քանակը, եւ դա նշանակում է ներդրումային հետաքրքրության բարձրացում։ Ցուցանիշների ծավալը ինքնին մեծ չէ, սակայն պետք է նկատել, որ աճի միտումը բավականին հուսադրող է։ Ծրագրի մեկնարկեն 2015 թվականին մինչև 2022 թվականը 232 ներդրման համար կառավարությունը դրամատրած է մաքսադուրքերու ազատման արդոնություն։ Բավականին լուրջ ներդրումային պարտավորություններ են ստանձնել այդ ընկերությունները, մոտ 950 միլիարդ դրամի ներդրումներ, ըստ մեր կողմից իրականացված մոնիտորինգի արդեն այս պայմանությամբ 320 միլիարդի ներդրումներ իրականացրել են, եւ ըստ ծրագրերի 14300 աշխատատեղ պետք է ստեղծեին, արդեն իսկ
այդ ընկերությունների կողմից ստեղծվել է 13,600 աշխատատեղ։ Նախարարութենեն գվստահեցնեն, որ ծրագրին համապատասխանող որևէ ընկերության չեն մերժեր արդոնություն դրամատրելու հարցի մեջ, որ ծառարեն գագնգալվի գադարել ծրագրով ստանցնած բարդավորությունները, որպեսի մաքսադուրքերու հրաժարումը արդյունք դահավելյալ հարգային եկամուտներու դեսքով։ Գործադիր իշխանությունը աշխատվան նիստին հաստատեց անգանխիկ եղանակով վճարումներ են գենսաթոշակարուներուն, իդ վճար դրամատրելու պետություն մասնավոր ընկերային գործակցության միջոցառումը։ Կառավարությունը 9 մարզպետարաններուն թերամաշնորային ծրագիրներ ու շրջակի ձեններ հատկացուց 790 միլիոն դրամ։ Մեկ այլ տրամամիջոցային փաթեթով ալ որոշվեցավ, որ պիտի ավելնա սահմանադրական ու վճիրապետ դատարաններու թադավորներուն վարձադրությունը, հավելավճարները վերանայելու միջոցով։ Հուլիս 1-ին սկսյալ թոշակի և նպաստի քարտերով անգանխիկ վճարումներու համար 10% ետ վճար պիտի կիրառվի։ Կառավարությունը ընդունեցավ նախագիծը, որուն մասին հայտարարված էր նախորդ նիստին ընթացքին։ Նախարար Մկրտիչյանը մանրամասնեց ասելով, որ ծրագիրը արդեն ունի գործընկեր տրամադներ, անոնց քարտերով վճարելու բարակային պիտի աշխատի նոր գործիքը։ Ամեն ամսվան գործարքեն ետ վճարը հաջորդ ամսվան սկիզբը պիտի հատուցվի։ Տրամադներ կառավարություն 5% համամասնությամբ։ Հետ վճարի գումարը չի կարող կերազանց 5000 դրամը, անկախ թե ինչ գումարի շրջանակում է կատարվել գործարքները։ Ուրեմն հետ վճարը տարածվելու է նաև կոմունալների վճարումների վրա, եթե դրանք կատարվել են կենսաթոշակային քարտը թողարկած բանկի բանկոմատների միջոցով։ Տրամադներուն անունները պիտի հրապարակվին շուտով, որպեսզի քաղաքացիները մեգամիս ժամանակ ունենան ցանկության բարակային փոխելու տրամադունը, եթե անոր անունը չգտնեն գործընկերներ ու շարքին։ Կարևորելով ընկերային այս նախաձեռնությունը, վարչապետը բացատրեց, թե ինչու ետ վճարի համար սահմանված է առավելակույնը 5000 դրամի շեմը։ Հիմա մեր մոտ կենսաթոշակների, այսինքն մի քանի շերտեր կան արտոնյալ կենսաթոշակներ, որտեղ ընդհուպ կան քաղաքացիներ, որոնք միջև 200,000 դրամ եւ ավել կենսաթոշակ են ստանում, մենք այստեղ չենք ուզում դիսբալանս ստեղծենք։ Այս կայլը նպատակ ունի քնաճը մեղմելու ինպաստ քաղաքացին, ինչպես նաև շահավետ է գործարարության շեշտեց Պաշինյանը։ Միայն կենսաթոշակարաններու բարակային խոսքը դարեգան 500 միլիարդ դրամի շրջանառության մասին է, բայց երբ համագարկը աշխատի կարտով թոշակ ստացող դարեցներն ալ ամսվան սկիզբը տրամադնային սարքին դիմաց, պետք չէ գարկի գնան զայն գանխի գացնելու համար։ Գլխավոր ելև մտակետը հիշեցուց, որ այդ քարտերում ուտքակրումը միայն պետք ունգերնանել։ Եթե նա առաջին օրը գնաց 40,000-ը կանխիկացրեց, հետո հասկացավ, որ ամսվա ընթացքում եթե անկանխիկ օգտագործի այդ գումարը, կստանար 4,000 դրամ հետ վերադարձ, որոշի հետ տան այդ գումարը չի կարողանալու։ 80,000 նպաստ առուներն ալ մոտ 1,400-ը քարտով կստանան pedagogan ամսական աճակցությունը։ Նախարար Մկրտիչյանի խոսքով ծրագիրը հարմար արիթմն է, որ մյուսներն ալ մտածեն անկանխիկ համագարկի անցնելու եւ ծախսերուն մեկ մասը ետ ստանալու մասին։ Փաշինյանն ալ կարևորեց համագարկի գայացումը։ Այս ծրագիրը փորձնական անում ենք 6 ամսով։ Մեծ ամիս, այսինքն կսկսի աշխատել ծրագիրը, կվերլուծենք և կհասկանանք, թե ինչ հնարավորություններ և ինչ թերություններ կան և դրանք հնդածս գուցե ավելի լավարկեն։ Ասիգա պիտի նպաստե պետության ընկերային քաղաքականությունը առավելակույնս թիրախային դարձնելուն, ինչպես նաև գարիքներու քնահադումը ճիշտ ձևով գադարելուն, ասավ վարչապետը և թիմեց պատասխանատու նախարարին։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում էլ վերլուծական կարողություններ կան, և ես սպասում եմ, որ մենք սեպտեմբերին արդեն կոնկրետ վերլուծություններ կունենանք և գուցե թե այդ վերլուծությունները համադրենք մեր կողմից վարվող քաղաքականությունների։ Եթե ծրագիրը արդյունավետ աշխատի նաև մարզերում մեջ, pedagogan եգամուտներու կոմիտեն ու գլխավոր տրամադունը արդեն համադեղ աշխատին, կգազմագերբեն նոր սերունդի բոլոր հսկիչ տրամարկղային մեքենաներով անգանխիկ վճարում ընդունելու ծառայության աշխուժացումը, զեկուցեց Ռուստամ Բադասյանը։ Մեկ այլ տրամամիջոցային փաթեթովալ որոշվեցավ, որ պիտի ավելնա սահմանադրական ու վճրապետ դատարաններու թադավորներուն վարձադրությունը, հավելավճարները վերանայելու միջոցով։ Հարցը դատարանի բարակային տրույքաչափի 80%-ի, իսկ երրորդ ադիան ի բարակային տրույքաչափի 50% չափով։ Կանխատեսելով հասարակության մեծամասնության բացասական արձականքը, վարչապետը բացատրեց ասելով, որ որոշումը առնված է պատշաճ արդարադատություն ապահովելու համար հանունային քաղաքացիներուն, որոնք կարընչվին համագարկի այդ օղակներուն հետ։ Սա ունի և սոցիալական, և քաղաքական, և իրավական նշանակություն, որովհետև և մենք հետևականորեն պետք է գնանք այս ճանապարով, որովհետև մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում լինի այնպիսի դատական համակարգ,
որը պայմանականորեն ասած նայում է մարդկանց աչքերին և ոչ թե մարդկանց ձեռքերին։ Անկախ տվյալական համակարգ ունենալը համոզմունք է, նպատակ, որուն հետևողականորեն պետք է հասնել նաև նման որոշումներու միջոցով, շեշտեց Պաշինյանը։ Օրակարգային մեկ այլ հարցով գործադիր իշխանությունը 790 միլիոն դրամ հատկացուց 2020-2021 թվականներու տրամային օժանդակության ծրագիրներու վճարման համար։ 9 մարզի 25 համայնքներու մեջ 29 ծրագիր ավարտած է, որոշ համայնքներու մեջ գույքնալ ցերկ բերված է, տեղեկացուց տարածքային կառավարման նախարարը, իսկ թե ուր ինչ կատարված է վարչապետը ներկայացուց։ Օհանավան համայնքի հասարակական նշանակության շինությունների կառուցում, հիմնանորոգում և հասարակական նշանակության տարածքների բարեկարգում, Օհանավան համայնքի փողոցների արտաքին լուսավորություն, Ագարակ համայնքի փողոցների արտաքին լուսավորության աշխատանքների իրականացում, Արտամետ համայնքի Արմավիրի մարզի համար 1 խորքային հորի հորատում, Դալարիկ համայնքի 9-11 բազմաբնակարան շենքերի տանիքների վերակառուցում, Մեղրի համայնքի Ագարակ քաղաքի նախկին կացատան շենքի վերակառուցումը մարզադպրոցի, ճանապարհներու վերանորոգում, ոռոգման ջրակղզի գառուցում, արդակին լուսավորության ապահովում, արևային գայաններու դեղատրում, գյուղատնտեսական մեքենաներու ցերկբերում, ցանգը երկար է, ու որբեսի քաղաքացիներուն համար կատարվող ծրագիրները ծառայեն քաղաքացին, վարչապետը կարևորեց հանրային հաշվետվողականության ապահովումը։ Մարզերեն հավաքակրվող արձականքը թույլ պիտի դա հասկանալու, թե բնակիչները որքան կոհեն կատարված աշխատանքին որակեն, առնելով նաև լրացուցիչ վերահսկողական գործիք։ Այս շաբթվան համար մենք պատրաստած էինք այսքանը, շարունակեցեք հետևել առաջին ալիքին մինչ միով շաբաթ։